Մեր ճանապարհը, մեր անցակետը տիրվել չի Հակարիի կամուրջի իրա, տիրվել է Երևանի փողոցներում այսպես կոչված հպարտ քաղաքացիների կողմից. Եվ ես համոզված եմ, որ այդ հպարտ քաղաքացիների մեծ մասը արդեն հասկացել եւ ընդունել են իրենց սխալը։ Եվ այսօր միանալով Հայաստանի Հանրապետության ազգային ուժերի կողմից ձեռնարկված նախաձեռնված ակցիային կորնիզորում հավաքի, մենք արցախցիներս հստակ ուղերձ ենք հղում, որ Հայաստանի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը, ես փյուրքը միասնական եմ եւ պայքարել ենք հանուն մեր հայկական զույգ պետականությունների, որքան էլ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ իր իշխող վարչախումբը փորձի ձեռքերը լվանալ Արցախից, դա նրանց նոր չի ստացվելու։ 2 օր առաջ 1992 թվականի մայիսի 18-ին ազատագրվալա Բերձորը, մեր հայրերը, մեր եղբայրները զենքով մեր բլոկադան չեղքալը, մեզ միացրալն մայր Հայաստանին։ Հիմա բացի խոսքերից, բացի ակցաներից, մենք պետքա պայքարին։ Պայքարինք ոչ թե զենքի ուժով միայն, այ պայքարինք միասնականությամբ, վեր ամբողջ աշխարհը հասկանա, վերթեկուզ եթե մենք լինենք մենակ, մեր պայքարը չի ընդհատվելու, մեր հույս ու հավատքը չի մարելու։ Ժողովուրդ, ստեղ այսօր պիտի լիներ 120 000 հայ կանգնած, բայց ես վստահում, որ բոլորը մեր հետ են, արդեն ունենք մեծ պրոգրես, մեր հայրենակիցները, այն ոչ անտարբեր հայրենակիցները, մեզպես այսօր կորնիզորում կանգնած, մեր հետ հավասար պայքարում են նրան, որ Արցախը մայր Հայաստանի հետ ցամաքային ճանապարհ պետքա ունենա։ Սալոկ բարեր չեն, Արցախը Արցախցումն է, Արցախցին իր տնից դուրս չի գալու։